ձուն թեի կարյունի, ողբի ու դարաբանքի։ Դուք ձնուն թեիք նաև գամքի և հաղթանակի։ Դուք ձնած չեիք թիդելու, ցավելու և մեկնելու։ Ոչ, դուք հանդիսատես չեիք, չեիք կրնարը լալ, չունեիք այդ իրավունքը։ Մեր պայքարի պատմությունը թերասաններ չխաղցան, այդ պատմությունը թադերակիրմը չգրեց, այդ պատմությունը գրեցիք թուք, գրեցիք ձեր ձնունդով ու ապա մահով, խեղտեցիք ձեր եսը և վերածեցիք զուհապերության, ձեր երդումը արմադացավ ձեր սրդին մեջ ու հասակ զուհապերության Հակինին։ Իչեք երգնքեն, ընգերացեք մեզի, կալենք հաստատ կետնի վրա վստահությամ, ու ձեր շունչով զինվինք, ոչ ընչացնենք ամեն բան, որ գարտարացն է մեր հանգիստը, մեր ընթացքը, թարնանք գայծակ, մհացութանակ, թարնանք բադուհասը աշխարհին, թարնանք ուշը իր աչքին։ Հանուն Սուրբ պայքարի ընկերներ, հանուն ձեր հարգելի հիշադակին։